fracaso. Another fail, District White Knight. European finalist, Kenpo Komite, and tournament champion. Champion of Chechnya. Well, gone to the Marche, BDA! Oh, hi, Evna. Petrosian with 3-6-5, 20 win. He has Poppy Divine 7 World Championship. King of Kings, Indestructible, se me llena. La sangre al presentar a la máquina de destrucción. ¡De la noche! ¡Grande! ¡El gol! ¡Virgen! ¡El gol! ¡Ya! Իմամորենք նաև հայ մարզիկին Միրան Ենոկյան 19 մենավարդ է հանցկացրել, որիս 15-ում հաղթանակ տոնել, մուլտիվել լեսակումն է ներկայացում այս մարզիկը։ Եվ նշեմ, որ 15 հաղթանակը սիրի բարեկամների կենք դիմավորենք մեր Հայաստանի մարզիկին կապույտան գնում Միրան Thank you.
Սիրով իհարկե հնչեց Ռուսաստանի ֆեդերացիայի հիմնը և շնորհակալություն ենք այդտուն բոլորին և մեր մարզիկները արդեն իսկ ռինգում են, վստահ եմ, որ մրցավորներն արդեն նախապատրաստում են իրենց, եկեք զբաղեցնենք մեր տեղերը և տեսնենք հերթական անզուգական մարտահրավերը, որը սիրով նվիրված է ձեզ։ Մենամարտում մարզիկները վիճարկում են իսկա ինտերկոնտինենտալ գոտին, 72.5 կիլոգրամ քաշային կարգում են հանդես գալիս այս մարզիկները, ու տեսնենք, թե ինչպիսի պայքար կընթանա, 5 ռաունդ 3 րոպե տևողությամբ, ու ահա, բավականին ակտիվ սկսվեց մենամարտը, երկու մարզիկներն էլ հարցակողական ոչն հենց սկզբից դավանում ու մարզասերներին հաճելի լարվածվարկյաններ պարգևում։ Լավ է այստեղ ստացում ելոթյանի հարվածը։ Այստեղ մրցավարը նշեց, որ եվս մեկ անգամ այդպիսի անթույլատրելի հարված և մենամարտը կդադարեցվի։ Այստեղ ծնկով հարվածի համար մեկ միավոր հանեցին, Չեշնյան ներկայացնող մարզիկից կիքբոքսինգում ծնկով հարված չի թույլատրվում, կարողացավ դուրս գալ մրցակցի հարվածաշարից հայ մարզիկ, ու ահա այստեղ իրենն է հասցնում։ Այստեղ մարզիկի կապն է ընկել։ Եվ վեր սկսված է մենամարտը։ Լավ հարված է, կեցես Ենոկյան, այստեղ կարելի է շահորնակել։ Ազնվոր եմ պետք է նշեմ, որ մրցակցի ծնոտի ձայնը լսելի էր այստեղ։ Հեմ ավարտված է առաջին ռանդը ավարտը և մեր մարզիկները նախապատրաստում են և վստահ եմ դիտում ենք շատ գեղեցիկ մենամարտ։ Եկեք ծափարենք երկու մարզիկներին է բոլորս միասին։ Տեղեկացնեմ ևս մեկ անգամ, որ Մարիբեկ Մեդիևը 18 մենամարտ է անցկացրել
Kickboxing-ի ringerum որից 18-ում հաղթանակ է տոնել։ Ընդ որում այդ հաղթանակներից 7-ում իր մրցակիցների նկատմամբ առավելության է հասել նոկաուտով։ Հայաստանը ներկայացնող Միրան Ելոքյանը 19 մենամարտ է անցկացրել տոնել 15 հաղթանակ եւ այդ 15 հաղթանակներից 9-ում մրցակիցների նկատմամբ առավելության հասել նոկաուտով։ Ինտերնետալ գոգու համար մենամարտը շարնակում է և շարնակում է մենաճակցունը։ Ինչ սկսված է երկրորդ ռաունդը։ Լավ հարված էր, այո, ցնցվեց մրցակիցը։ Շարունակել է պետք։ Լավ, նախա հարցակ եղավ, տեսեք այստեղ մի պահտված, որ ընթացքը թելադրում է վրաստանցի չեչեն մարզիկը, բայց կարողանում ես մեր մարզիկը ժամանակին, պորտկալ ժամանակին հասնել մրցակցին և այստեղ հաշիվը բացած։ Բրավո Սապերյանի բարձը և վերջ մենամարտ հաղթած է այ մարզիկի հաղթանակով։ Իհարկե, հասկանում եմ, երկրպագուների ծնողի ուրախությունը, բայց ռինգում սա չի դուլատրվում, տեսեք, այն պա երկրավորսած մրցակցին, զորավորում եմ Միրան Ելոքյանին, Ձանկանում տեղի կասել իսկային կրկ կոնտինենտալ գոտու պատվավոր իհարկե հանձվան համար հրավիրում ենք պատվավոր յուր, մորդի վենց սպորտակումի տնորեն Իշխան Սենտրակյան։ Հանավոր հորկաո բյու կորներ Հանայաստան Միրխան Հելոգյան։ Yeah! Fire starter, twisted fire starter.
Հենց սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ շնորհավորելով մեր մարզիկին գեղեցիկ հաղթանակի կապակցությամբ, թույլ տվեք ասկանով ավարտել մեր եթերը։ Mixfight 44-րդ մրցաշարը։ Bravo Ergin Safarian Kamini Shirinasi։ Վերջին մենամարտում ապահով դարձավ Երուկիա։ Multi-wellness մարզարոշանային համալ իր ներկայացնող Միրան Գենոկյանը, ով նվաճեց նաև իսկա Intercontinental գոտին։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում մարզական հետաքրքիր իրադարձությունները կշարունակվեն։ Բարի գիշեր եւ ամենայն բարի իսկ այս գեղեցիկ մենամարտերը ձեզ համար մեկնաբանեց Արամ Մանուկյանը, շնորհակալություն տրամադրել նաեւ Multi-Event Sport ակումբի տնօրեն Իշխան Սեդրակյանին։ Շնորհակալություն ենք հայտնում կազմակերպիչներին։ Վարդան ջան, շնորհակալություն։ Սաղ մարզիկները շատ լավն են։ Հյուրերին շնորհակալություն։ Հրավիրում ենք մյուս մրցաշարին։ Միրան ջան, ապրես։ Շնորհակալություն եւ կուսենայ, որ Միրանն էլ, մեր շատ սիրելի Միրանը, այո, երկու խոսքով եւ իր ուղերձը եւ շնորհավորանքը եւ ամիջական Mixfight-ի մեր սիրելի Վարդանի ուղերձը ինչ կմաղթես, Միրան ջան։ Ես էլ նույնպես շնորհակալ եմ բոլորիցդ, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ Վարդան մնացականին, Mixfight հիմնադիր տնօրենին, նաև խորին շնորհակալությունս Multi Wellness Center-ին, գլխավորությամբ Իշխանի, մեզ հնարավորություն տվեց այնտեղ մարզվելու, մեր թիմին, մեր անձնակազմին պատրաստվելու, շատ լավ, շատ շնորհակալ ենք։ Ուրախ եմ այս հաղթանակի համար, իմ համար իսկա Intercontinental գոտին, դա մեծ է, մեծ գոտի է, ես շատ վաղուց եմ ցանկացել այս գոտին ունենամ, ու սա այն առաջի քայլն է, որ սրանից հետո ավելի բարձրանալու ենք բարձր գոտիներ։ Շատ շնորհակալ եմ այս ամեն ինչի համար իմ մարզիչից, որովհետև Շանթ Պետրոսյանի շնորհիվ, որ ես այսօր կարողանում եմ այսպես կռվել, հաղթել ոչ միայն այստեղ անգամ դրսում, դա Շանթ Պետրոսյանի մարզումների շնորհիվ, եւ այս ամենով ավարտեմ ամեն ինչի համար Փառքն Աստծուն։ Շնորհակալ եմ Հիսուս Քրիստոսին, ես Իրանով եմ հաղթում, Փառք Տիրոջը։ Դե իմս մենք էլ իհարկե հպարտանում ենք քո փայլուն հաղթանակով, զափարում ենք մեր Միրանին։ Բրավո։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Չեչնիայի մեր մարզիկին Մայրբեկ Միտիևին, շնորհակալություն։ Շնորհակալություն բոլոր մարզիկներին եւ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին մեզ հետ են։ Եկեք սափարենք եւս մեկ անգամ։ Վիրան Ենոքյան։